Մեր ընտանիքով ուզում ենք շնորհավորել Ճարդարապետյան և Շնորհության Հայաստանի ազգային համալսարանի 95 ամյակը։ Այս համալսարանը արդեն դարձած է մեր երկրորդ տունը։ Մենք շատ ուրախ ենք, որ այս համալսարանը օրեոր ավելի շատ է զարգանում և բարգավաճում։ Hello, my name is Ali. This is my sister Zahra. Բարև, նանունը Ալի է, նա իմ քույրն է Զահրան։ Ճարտարապետության մեջ կա մի գաղափար, որ դիզայնը պետք է համապատասխանի շրջակա միջավայրին։ 4-5 տարի առաջ մենք եկանք Հայաստան որպես ճանապարհորդ և տեսանք, որ ամեն բան համապատասխանի այստեղին, և մենք ընտրեցինք այս համալսարանը։ Մենք պետք է քույր և եղբայր երկուսով սովորենք ճարտարապետություն, և այն պահից, երբ մենք եկանք այստեղ, տեսանք, որ այս համալսարանը մեզ տալիս է այդ հնարավորությունը։ Հենց սկզբից ամեն բան կախված էր դասախոսների հետ շփումից։ Հիմա արդեն 4 տարի է, ինչ մենք սովորում ենք այստեղ, և ստացել ենք առաջին բակալավրի աստիճան։ Շատ ուրախ ենք, որ եկել ենք Իրանից Հայաստան, և այս համալսարանը միշտ եղել է ընտանիք մեզ համար։ Մենք պետք է շնորհակալություն հայտնենք ամբողջ համալսարանին, որը 95 տարեկան է։ Մեզ համար մեծ բավականություն է այստեղ գտնվելը, այս ամենի մի մասը կազմելը։ Այսպիսով մենք շնորհակալ ենք ամեն ինչին։ Hello, my name is Archit. Բարև, իմ անունը Արչիթ է, ես Հնդկաստանից եմ, ես Թամիլ Նադուից եմ, որը գտնվում է Հնդկաստանի հարավում, դա շոգ քաղաք է, ես ընտրեցի Հայաստանը, որովհետև Հայաստանի կլիման ավելի լավն է և Հայաստանի կրթությունը կենտրոնացած է առանձին բնագավառների վրա։ Համալսարանի 95-րդ տարեդարձն է և այդ 95 տարիների ընթացքում համալսարանը իր կրթության մեջ ներառել է տարբեր ճարտարապետություններ, որոնցից է հունական ճարտարապետությունը։ Այսպիսով ավելի լավ է ընտրել այնպիսի համալսարան, որը հին է և ունի շատ մշակութային արժեքներ։ Ուսուցումը նույնպես այստեղ շատ լավն է։ Իմ կուրսում ընդամենը 4 հոգի են և ավելի լավ են կենտրոնացած դասերի վրա։ Այստեղ սովորեցնում են տարբեր լեզուներ, ինչպես անգլերեն, ֆրանսերեն և այլն։ Այստեղի հանրակացարանային պայմանները նույնպես շատ լավն են։ Ընդհանուր առմամբ հրաշալի փորձառություն է այստեղ սովորելը և այստեղի կրթությունը ինձ անկասկած կօգնի առաջ գնալ իմ կյանքում։ Hello, I'm Shruti from India. Բարև, ես Շրութին եմ Հնդկաստանից, ես Հնդկաստանի հարավային մասից եմ, որը կոչվում է Թամիլ Նադու։ Դեռևս իմ մանկության տարիներին ես սիրում եի ուսումնասիրել ճարտարապետություն, ճարտարապետությունը բնագավառ է, որտեղ մենք պետք է ոչ միայն սովորենք ժամանակակից, այլ նաև անտիկ ճարտարապետություն։ Սա է այն հիմնական պատճառը, որ ես ընտրեցի այս համալսարանը, որը 95 տարեկան է։ Ես կարծում եմ, որ այստեղ ստացել եմ մեծ ազդեցություն, ես նույնիսկ ունեցել եմ այստեղ պրակտիկա և նկատել եմ, որ այստեղի կրթության ստանդարտները համապատասխանում են եվրոպական ստանդարտներին։ Եվ շատ ուրախ եմ դրա համար։ Շնորհավորում եմ այս համալսարանին, որը 95 տարեկան է։ Շնորհավոր, սիրելի համալսարան։ Շնորհավոր, սիրելի համալսարան։ Շնորհավոր, սիրելի համալսարան։